Խորհրդարանական ընդդիմության 6 պատգամավոր է հանդիպել Նենսի Փելոսին, Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան առաջարկով։ Ես չեմ կարող ներողություն փակագծեր բացեմ։ Ընդդիմադիր պատգամավորները Փելոսին ասել են, անընդունելի են համարում Ադրբեջանին զինելու Միացյալ Նահանգների քաղաքականությունը։ Դրանից Ադրբեջանը դառնում է ավելի սանձարձակ, ավելի լկտի և շարունակում է ագրեսիան Հայաստանի Հանրապետության դեմ։ Ըստ պետ դեպարտամենտի հաշվետվությունների, վերջին տասնամյակներին Միացյալ Նահանգները Ադրբեջանին ավելի քան 164 միլիոն դոլար է հատկացրել։ Բայդենի վարչակազմը 9.7 միլիոն դոլարի աջակցությունը նախատեսել է 2023-ի բյուջեի նախագծով։ 107 բանաձևի հետ կապված, որի մինչ այսօր իրականացված բոլոր ձևակերպումները Ադրբեջանը չի հանդիսանում ագրեսոր եւ այլն գույցուն այլևս չունեն, միջազգային օրեն եւ մասնավորապես Ամերիկայի կողմից ճանաչված փաստը, որ ագրեսոր պետություն հանդիսանում է Ադրբեջանը։ Ընդդիմադիր պատգամավորների խոսքով Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի խոսնակը իրենց վստահեցրել է, Վաշինգտոն վերադառնալուն պես քննարկման կդնի Ադրբեջանին ամերիկյան աջակցության հարցը։ Ասացին, որ քննարկելու են, ասացին, որ միայն հայտարարություններով չեն բավարարվելու։ Ինչ վերաբերվում է պատերազմական այս վիճակին, ամեն ինչից էին տեղակ բնականաբար, եւ փորձում են նաեւ իրենք գտնեն այն եղանակները, որը զսպի ադրբեջանցիներին գից թուրքերին։ Փելոսին Հայաստանի խորհրդարանական ընդդիմությանն ասել է, Վաշինգտոնը պատրաստ է օգնել մեր երկրին, քանի որ համարում է ժողովրդավար։ Իսկ Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների ներկայացուցիչներն իրենց խոսքով փաստեր են ներկայացրել, որ Հայաստանում պարբերաբար ոտնձգություններ են լինում ժողովրդավարության նկատմամբ։ Թե մեր կալանավորված ընկերների, թե առհասարակ այդ պրեսինգը, որ արվում է այսօր ընդդիմադիր ուժերին։ Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների ներկայացուցիչները եզրակացրել են, Փելոսիի գնահատականները Հայաստանի ներքաղաքական խնդիրների մասին ադեկվատ են։ Ղարաբաղյան հակամարտության Մինսկի խմբի աշխատանքների վերսկսման մասին բավարար։ Արփիս Քեսյան, Կարինե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Անի Ղանդելյան, Հայլուր։